Վախենք եմ դուք նախապետության վաճառականի ընկերն եք եղել, նրա այսպես ասած սխրագործությունների մասին պատմում են, դուք ինչ կարող եք ասել նրա անմիջապես դինակից ընկերն եք եղել։ Հա, ես իրենց դինակից ընկերն եմ եղել, ուղղակի մենք դասակներով ենք տարբերել, ես եղել եմ ծանր զենքի դասակի ջոկի ժամանակար, ինք եղել է երրորդ դասակի գնդացրով։ Ինձ ստացվել, որ պետք էր մենք դիրք գրավեինք 6 հոգանով, 6 հոգով գրավեինք այդ դիրքը, որ չբարձրանար թշնամին մեր կողմ։ Մեր դիրքն ու վաճվեց դիրքը նենց էր այն տարածության վրա էր, որ իրանք իմ ձախկովն էին պահում սկզբից, ես հետ էի իրանցից։ Մենք որ գնացինք այդ դիրքը պետք է նստեինք, որ չբարձրանային, չհասցրեցինք։ Մեզ երաման եկա, որ չբարձրանանք, վերևը նստած են թշնամիները, ու սկսեցին մեր վրա արդեն կրակելը, ձախ կողմից վաճոյինք իրենց դասակով մեզի պահեցին մեր թիկունքը, որ մենք կարնենք նահանջ գանք։ Նահանջ եկանք այդ 6 հոգիս, ես եկա, Վաշտի ժամանատար ինձ տեսավ, ասեց ով էր մեր թիկունքը պահողը, ասեց երրորդ դասակը։ Ես էլ որ շատ եմ գնացել դասակները, շփվել եմ իրանց հետ, ծանոթացել եմ, մենք առաջորդվանից էլ Մարտի դաշտում իրար հետ շփվել ենք, խոսացել ենք, սահասահմանացել ենք, մի տեղ հաց ենք գերել։ Հնեց էր սիտուացիան, որ իրանց դասակը թուլ դասակ էր, էլի ծանր զենքի իմ մոտ էր, իմ դասակում էր հիմնականում։ Ես գնացի, ես ու իմ ընկերը Հարութը գնացինք իրանց որպես օգնություն ծանր զենքով, երկու օր մնացինք իրանց մոտ։ Այդ երկու օրվա մեջ էլի նույն կարգավիճակով ապրեցինք, ավելի հարազատացանք այդ երկու օրվա մեջ ու չգիտեմ, հնենց ստացվեց, որ մենք պտի 5 հոգով մնայինք այդտեղ, որ այդ ճանապարհը փակեինք, որովհետև մենք գիտենք, որ մեր դեմը մեր զորքն է կայնած, այսինքն մեր ձախթևը այդտեղ էլ ճանապարհն էր դեպի, չեմ կարող անուններով ասեմ որ կողմ, մենք պետք է ճանապարհը պահենք, որ թշնամին չանցներ այդ կողմ։ 5 հոգուց Վաշտի ժամանատարը հրաման տվեց, որ 5 հոգի պետք է նստեն, ես իմ կամքով եմ առաջին գնացել, Վաճոն, մենք էլ Վաշտի, այն մյուս Վաշտի ժամանատարը, երկու Վաշտի ժամանատար ենք ունեցել, Արտուրը, Հարութը, ես, Վաճոն, մենք էլ Վահեն, գնացել ենք, որ այդ ճանապարհը փակենք, ելել ենք այդքանս, նստել ենք, այսինքն մինչև տեղ հասնելը մեզ սկսեցին արդեն հինամյոտով ռամբակոծել, չգիտեմ ոնց ստացվեց, հրաշքով փրկվանք դերից, ելանք դիրքավորվանք։ Դիրքավորվելուց հետո ժամը մինչև 1:20 համարը, 1:10 արթուն ենք ելե, ես տղեր քնասի տղեր, ես երրորդը արդեն երրորդ օրն եմ չեմ քնի, ասի 10 րոպե գոնե փոսի մեջ աշխս կծրեմ, զարթուն մնացեք։ Տղերքն ասացին լավ, ինձ ստացեց, որ 10 րոպեն դարած ճակատագրական սահես համար, մի երևի բուկվանը 10 րոպե չի կաշի, աշխս կպելա, ես կրակոստերից, այսինքն վաճոյի ձենից եմ զարթնավոր գորածովա, ինքին կողը չէ, այն ուս փոսի մեջ այլ է, մենք փոսեր ենք փորել, փորի փոսերի մեջ ենք բախտված։ Վաճոն գորածովա, ես վեր թռա ու մեր հետևից արդեն մոտավոր 30 հոգի հետևներից էր դիրքավորված բլուրի վրեն, մենք բլուրի մեջտեղն ենք ելել, հետևից սկսան կրակել մեր վրա, դեմն էլ արդեն չեմ կարող ասեմ մոտավոր թվով, բայց շատ էին, 40-50 հոգի դեմից էին վազում կրակելով վներս։ Այդ ժամանակ առաջի կրակոցը որ ելելա, Վաճոն գլխից վիրավոր էր, ճիշտ է, չի մտե դուս եկել, բայց գոռաց Վախթան գլխից վիրավոր եմ, ես ինձ խփում եմ, գոռաց այդպես բան չանես, ես կողոտեմ, ասի քեզի փոսից գցի դուս, ասի փոսից գցի դուս, ասի ես գգամ քոմը, գոռացի ձախ կոմից, հետևի կոմից, իրանք որ արդեն հնեն սպաս տասվեց, չգիտեմ ասու կամոք էր թե ոնց էր, իրանք արդեն մի մագազին ամեն մեկը կրակել էին վերներս, իրանց մագազինները փոխելու ժամանակ տղերքից մեկին գոռացի, ասեցի սաղը փախեք փոս, թռեք բլուրը, թռեք ներքև, մի օքի
փոստը թռնելուց կրակիկ տերան Վորյանից են կրակում, ես էլ դիրքավորված էի ժամանակ արդեն պոլիմետով։ Այդ մի կրակոց հելավ, այդ երևի 30-ից ավել մարդ, 30 հոգի սկսան այդ միուղությամբ կրակել, Վաչոն այնուս ծերներ, ես երկրորդն էին գնում Իրանից, Վաչոն գորած ինձ խփում եմ, ասի չխփես քեզ քցի փոս, այդ 30 հոգի ես պուլեմիոտով վերայաս վրա եմ աշխատել, հավանականությունը մի 99% իրանցից մի հոգի է սահմանացել, ինձ խփողն էլ է դաշնամուս։ Գորացի տղերք սաղը թռել եք փոս, էլ ձեն չկա։ Մենակ Վաչոյի ձենն էր, որ Վախթանգ ինձ խփում եմ, ասի դες բան չանես, ես քո կողմ եմ։ Գորացի Վաչոյ թռի փոսը։ Թռավ ինքը բլուրի վրա, ես այդ պահին արդեն որ զենքը ֆռասեցի, որ դեմը բացեմ, ինձ խփեցին ուսիցս, մեջքիցս էլ։ Խփեցին, հասցրել եմ ձախ ձեռով գրանատ քաշեմ, շպրտեմ դեմս, որ բացվի, ճանապարհը կարանանք դուրս գանք։ Հելա ես ինձ որ գցեցի արդեն փոսը, ել արդեն զգում էի, որ ինչ է վիճակս։ Վաչոյին գոռաց, Վաչոն ասավ խփում եմ, խփում եմ, ասես բան չանես, ասի հետս գլորվին գնանք ծառներ կար, էլի ծառների մեջ մոշի ծառներ ասա, ասի հետս գլորվի, Վաչոն ասավ ես վիրավոր եմ, ի վիճակի չեմ գլորվում, ասա դու գլորվի, ես հետևիցդ գալիս եմ, ես մի երևի մի 5 մետր գլորվել էի, գոռաց Վախթանգ, սաղին կասես, որ ես գնացել եմ Երուսի բաով, ու գրանատները քաշես մի 6 հոգու, 6 հոգի վրա էի տվել Վաչոյի, կասեմ կասես, որ ես Երուս եմ բելել, ես պլոտ չեմ եթա, գրանատները քաշեց ու դրանք հարիրացել, դրանից հետո մոտ մի 40 րոպե ես եմ մնացել մոշի ծառների մեջ, արդեն են 3 հոգին վազելով գնացել են մեր տղերքից, որ հասնեն Սարի բլուր, Սարի բլուրն է Սամալուտը խփում էր։ Մի երևի 30-40 րոպե է ծառնակամեմ էլ է, մի կերպ ինձ ուշ տվեցի, չգիտեմ աստված է պայտե, չգիտեմ, մի կերպ գնացել եմ, ասել եմ այդ բլուրի տակը, հեռախոսս այդ ժամանակ մոտս էր, զանգեցի հրամանատարին, ասեցի, որ Վաչոն իրան տրակցրեց, ինքը դքի վրա տեսել էր արդեն, Վաչոն իրան տրակցրել է, ինքը հախնելու ժամանակ, որ արդեն մենք ընկանք շրջափակման մեջ, տեսա, որ Վաչոն իրան տրակցրեց, գնացի հասա բլուրի տակը, զանգեցի հրամանատարին, ասի հրամանատար, ես վիրավոր եմ, իրան գիտեն, թե ես ինձ եմ խփել, ես եմ մահացել, ասի վիրավոր եմ, մեկը դիչեք, ինձ շուտ հանեք Սարը, նա տղա չեմ էլ ճանաչում, ով այլ է, որպես բուժակ եկել է մեր մոտ, եկավ մեզի հանեց ինձ էլի, եկավ անտառի մեջ քթավ այդ բլուրի տակը, հանեց վերև կրակոցների մեջ, ես հենց ընկա փոսի մեջ խրամատի մեջ, լաշտ իր մանտարը վազելով եկավ, ասել մոտի բինտը դիր կրետ կրակոցի ծակի վրա, արնակամ չլես, պային արդեն գորացի տղերքից ով կասախ, էլի կան, Վաչոյի պես հերոս տղեր շատ կան, որ մենացի։ Դուք այսինքն մարդի դաշտում եք ճանաչել։ Մենք ես ու Վաչոն իրար ճանաչել ենք ամսի 30-ից, իրանք որտեղ էլ, որ մենք դիրքավորված ելել ենք, իրանք ինձանից ելել են մոտավոր 50 մետր հեռավորության վրա խրամատի մեջ, ու ես օր 2 անգամ իրանց մոտ գնացել եկել եմ։ Մենք հոգեբանորեն դարել ենք սաղս մի ընտանիք, ֆիզիկապես էլ հոգեպես էլ սաղս մի ընտանիք էին դարել, մենք ես մեկ է հանդեպ սիրով, որովհետև պատերազմի դաշտ էր։ Կամավոր էր եկել։ Իմ իմանալով ինքը կամավոր էր, որովհետև ես սաղի հետ այտենց, ես որ նստում էի սաղի հետ էի նստում խոսալու, այտենց անհատական չէի հարցնում ոչ մեկի, ինքը մատ հոյակապ անձնավորություն էր շատ, ինքը շատ դուխով ամեն ինչի մեջ ինքը առաջին էր իրան մեջ գցում, ասում էր ինչ գործողություն կլի, ինչ առաջադրանք կլի, ես առաջին եմ դառնալ ձեր հետ, ու չգիտեմ, երևի ինքն էր որոշել, որ պետք է հետևը տենց էլ էր, մենք հետևը սաղս էինք որոշել, որ այսինքն մենք ոչ մեկս հուշում էինք, որ կգայինք հետ,
քանի օր է մինչև դեպքը կրվել, ռազմիդաշտում եղել իր հետ եղել։ Մենք իր հետ եղել ենք ամսի 30-ից մինչև ամսի 24-ի մեր բոյը սկսվել, մեզի շրջապատն մեջ ենք գցել։ Մոտավոր ժամը 2:20-ի սահմաններում վաճառում ենք։ Բացի այդպիսի քայլանելուց այլ ելք նա չուներ, հա։ Մենք այդ պահին ոչ մեկս ոչ մի ելք չունեինք, ոչ մեկս այդ պահին, ինքը եթե գլխից վիրավոր չլեր, շատ հնարավոր է, որ կարենար դիմակայեր, բայց չգիտեմ, ես ամեն պատ ամեն րոպե գոռում եմ, որ ինքը ինձ մի 3 անգամ գոռաց, ես ինձ խփում եմ, ես իրան զերը պլեն չեմ ընկնի, 3 անգամ կանգնացել եմ իրան, ասել եմ չանես տես բան, ես կողոտեմ, մի վախեցիք ոչ իրանից։ Ճիշտ է, ինքը վախեցող չէր, բայց չէր էլ ուզում գերին գներ, այսօր ոչ մի հայ տղամարդ չի ուզի գերին գներ, թշնամու ձեռը։ Մենք նետկարքախոս ունենք, այդ օրն էլ ես հենց իրանց ասեցի, ասի տարեք, ասի ամեն մեկս ասի բերեք մի հատ գրանատ պահենք մեր համար, որ ոչ մեկս հանգած թշնամու ձեռը գերի չընկնենք։